Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է փոխվարչապետի նախկին մամուլի քարտուղար, քաղաքական վերլուծաբան Նժդեհ Հովսեփյանը, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Վերջերս մի շատ կարևոր հետազոտություն եք հրապարակել ստատուս քվոյի ճարտարապետությունը։ Հիմա ուզում եմ մեր զրույցը սկսել հենց այդ կարևոր հետազոտության համատեքստում։ Տեսեք, Հայաստանի շուրջ ծավալվող իրադարձությունների վերաբերյալ երկու հիմնական մոտեցումներ են շրջանառվում։ Մի կողմից ասում են, որ արդեն իսկ ամեն ինչ անդառնալի է, կանխորոշված է, կանխորոշվածության սկզբունքն է առաջնային պլանում, իսկ երկրորդ մոտեցումը այն է, որ առաջնային պլանը մղվում մարդկային գործոնը եւ ասում են, որ ոչինչ է կանխորոշված չի, եւ եթե մարդկանց կարողանանք փոխվել, մարդկային գործոնը փոխվի, ապա ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Հիմա այս երկու պատմագիտական մոտեցումների համատեքստում ենք ոնց կողմնորոշվենք, որ մոտեցումն ավելի ճիշտ, իսկապես ամեն ինչ կանխորոշված է եւ կանխորոշված եղել է, թե մարդկային գործոնը կարող է փոխել։ Չէ, իհարկե, ամեն ինչ կանխորոշված լինելով գնանք ճակատագրապաշտության հետևից եւ եկեք ոչինչ չանենք, ոչ մի փոփոխություն չփորձենք անել, ոչ մի ջանք չներդնել, բայց մարդիկ գոնե մեր հասարակությունը հատկապես բացարձակապես ճակատագրապաշտել չի։ Նայեք, կենցաղում մենք բավականին աֆերիստ շուստրի տրամադրություններ ունենք, այսինքն ասել, որ ճակատագրապաշտությունն է քաղաքական դոգմա ամեն համար, դա այդպես չի։ Ավելին, եթե նայենք մեր պատմության տարբեր շրջաններում, մարդկային գործոնը չափազանց կարևոր դեր ա ունեցել եւ այդ դերով պայմանավորված նաեւ փոփոխություն ամցրել հանրային քաղաքական կյանքում, նաեւ շեղել պետությունը իր զարգացման ուղեծրից, հա։ Վերցնենք այդ թեմայի անունը տվեցիք, դրա տրամաբանությամբ խոսենք, օրինակ 98-ի հեղաշրջման մասին, եւ տեսնում եք, թե մարդկային գործոնը, օրինակ ինչ որ մի անհատի, տվյալ պարագայում, եթե պաշտոնական նախարարված Սարգսյանին ֆիքսենք, իր դերը էքզիստենցիալ նշանակություն ունեցավ Հայաստանի պատմության եւ զարգացման տրամաբանությամբ եւ նաեւ այսօրվա մեր իրերի դրության տեսանկյունից։ Ըստ էության գրեթե գաղտնիք չի արդեն, հա, բոլորն են խոսում այդ մասին, որտեղ Վազգեն Սարգսյանը չմիանար այդ հեղաշրջման փորձին, գրեթե կասկած չկա, որ այդ պլանը հնարավոր է իրականացնել, եթե իհարկե Ռուսաստանը չխանգարեր, բայց առնվազն ներքին ֆասադ դու կարող էիր էլի կազմակերպեիր, ճակատ ձևավորեիր, եւ եթե ինքը չմիանար, Հայաստանի զարգացման ուղեծիրը այդ առումով այդ տեսակի չէր փոխվի։ Բայց կար նաեւ մեդալոնի մյուս կողմը, որտեղ կա մոտեցումը, ասում են, ամեն ինչ եղել է 98 թվականին եւ 98 թվականի այդ ձախողումից հետո, ու համար ձախողում, ու համար հաջողություն, արդեն ամեն ինչ կանխորոշված էր եւ 2020 թվականի պատրաստումը ալևս անդառնալի էր։ Ես ասում մոտեցումը անդադ տեսնում եմ։ Դե դա էլ ճիշտ չի, որովհետեւ Վազգեն Սարգսյանի իշխանապահությունից հետո փոխեց իր քաղաքական կուրսը, գնաց Դեմիրճյանի հետ համագործակցության, եւ հիմա տեսեք, ուզում ենք օկտեմբերի 20-ին չլիներ, էլի լրիվ այլ փոփոխություններ կլինեին։ Հետո Արամ Սարգսյանն եղավ վարչապետ, եթե կոպիտ ասած նա չհանձնվեր Քոչարյանի առաջ, կարողանար իր թիմը սոլիդ պահեր, ուներ հստակ նպատակ, օրինակ, հա, եթե ինքով էլ մենք խոսենք, էլի այդ նույն զարգացումները չէին լինի։ Չգիտեմ, 2003 թվականին, եթե հանդիմությունը չգործեր բացարձակ անվճռական, իսկ Քոչարյանի իշխանությունը դեռ այդ աստիճան բրգաձև հիերարխիկ կառույց չէր, այդ աստիճան հզոր չէր, էլի դա տեղի չէր ունենա։ 2008 թվականին գուցե նույնպես միանգամայն լալ մակարդակի համաժողովական շարժում կար եւ ինչ վրիպումներ չլինեին, այսինքն այս մենք դյուրինա էլի, եթե մենք ասենք, որ ճակատագիրն է ամեն ինչ որոշել, վրել հասցրել այստեղ, սա սրա հետևանքով անխուսափելի էր, ասում եմ, կրկնում եմ ամենասկզբում ինչ ասացի, մենք ոչինչ չենք անի, մենք կնստենք, կսպասենք, մեր փոխարեն որոշումներ կկայացնեն։ Այս տեսանկյունից հետաքրքիր խոսք ունի Կախա Բենդուկիձեն, Վրաստանի ռեֆորմների հայրն էր, երբ որ գնացել էր Ուկրաինա, խոսում էր ռեֆորմներից Մայդանից հետո, պատմում էր, թե ինչ էր ասում ուկրաինացիներին, ասում էր, եթե դուք ձեր պետության մեջ ռեֆորմներ չանեք, ձեր ռեֆորմը անելու է Պուտինը իր տրամաբանությամբ եւ իր հետապահականությամբ ու իր քաղաքականության շրջանակներում։ Այսինքն Ուկրաինան ըստ էության հարց ուներ, պտտղ ձեր պետություն, թե մտներ ես պատերազմի մեջ։ Հիմա ռեֆորմ, երբ որ ասում ենք, մեկի համար դա հրաշալի քաղաքականություն է, մյուսը վատ է ընդունում եւ այլն, չէ՞, բայց յուրաքանչյուր կառավարիչ այդ ռեֆորմն անում է իր պատկերացրածով եւ իր շահերին համապատասխան։ Հիմա Պուտինի արածը մեծ հաշվով Ուկրաինայի համար ռեֆորմ է, դաժանց հավոտ ռեֆորմ է, դրանից Ուկրաինան կփոխվի
Արևել քից թե չի փոխվի, դա արդեն հարցի երկրորդ կողմը։ Իսկ ի՞նչն է փոխում Պուտին Ուկրաինայում։ Ինչն է փոխում, հսկայական բան է փոխում։ Առաջին նախկինում ոչ ոք չէր պատկերացրի, որ Ուկրաինա ռուսական նման հակամարտություն կլինի, առավելևս դա կվերաճի պատերազմին։ Ըստ էության մի ժողովրդի տարբեր հատվածների հետ գործում ենք, իրենք էլ չհաճախ ասում են դա։ Սա ցնցող երևույթ է առնվազն այդ հասարակությունների համար։ Նաև արևելյան Եվրոպայում համաշխարհային պատերազմ երկրորդ պատերազմից հետո ըստ էության աննախադեպ ռազմական իրավիճակ է ստեղծվել, նույնիսկ ավելի աննախադեպ, քան Սերբիայի Հարավսլավիայի կրիզիսն էր, հա։ Եվ վերջապես Ուկրաինան տարածքներ է կորցրել, եւ ավելին ասեմ, այդ տարածքների ըստ էության հասարակությունը մտել է այդ պատերազմի մեջ, ազգակցական պատերազմի մեջ կոպիտ ասած, եւ այդ պատերազմից դուրս է գալու լրիվ այլ հասարակություն։ Հիմա այդ հասարակությունը կունենա այնքան կամք, պետական էլիտան, քաղաքական էլիտան կունենա այնքան ոգևորություն, այնքան գիտելիք, այնքան հմտություն, որ կարողանան տրանսֆորմացնեն այս բարդույթը պատերազմի, թե ինչին է բերել այս բարդույթը։ Այդ է հարցը։ Մեր պատերազմից հետո հասարակությունը փոխվել է։ Մեր պատերազմից հետո հասարակությունը փոխվել է այնքանով, որքանով հանգամանքները թույլ են տվել։ Եկեք ճիշտ խոսենք, մեր պատերազմը ինձ թվում է դեռ չի ավարտվել։ Չի ավարտվել։ Չէ, որովհետև առնվազն Ղարաբաղի հարցը չի լուծված, դա մեր ցանկությամբ չի կամ Ալիևի ցանկությամբ չի, մեծ տերություններն ասում են չի լուծվել, նշանակում է Ղարաբաղի հարցը չի լուծվել։ Այստեղ մի հարց եմ ուզում տալ, պարոն Սեփյան, տեսեք, արդի ցանրագույն իրավիճակը հաճախ համեմատում են նախորդ դարաշրջի 1920 թվականի ստացված իրադրության հետ։ Եվ հաճախ ասում են, որ մենք ոնց կարող ենք 100 տարվա ընթացքում գործել անթադ նույն սխալները։ Դուք որպես պատմաբան ինչ եք կարծում, իրավիճակները իսկապես նույնական են կամ նման են։ Մի ցավալի արձանագրում անեմ, երբ որ նույնիսկ մտնամ լսարան, խոսում եմ երեխեքի հետ, այս բանը առաջինն եմ ասում, որ պատմությունից մի դաս ենք քաղում, որ ոչ մի դաս չենք քաղում։ Այսինքն այս տրամաբանությամբ մենք դժբախտաբար, այո, 100 տարի հետո մեր պատմությունից դասը չենք քաղել, մենք այդ մասը զիջելու եւ ամբողջը պահելու տրամաբանությունը գիտական առումով, հետո դրանից փոխադրված նաեւ կրթական ու հանրային մաս մշակույթի տրամաբանությամբ նաեւ չենք ըմբռնել եւ չենք հասկացել։ Մենք, բայց դա իհարկե որոշակի թե պատմական, թե ազգային բարդույթների, թե նաև այդ շրջանում օգտագործված համապատասխան քարոշչության հետևանք է, որովհետև գիտեք ինչ, երբ որ 98 թվականին իշխանափոխությունը տեղի ունենում եւ պետական քաղաքականության հիմքերում դրվում է հայդատականությունը եւ պետության բոլոր ոլորտները սկսում են սպասարկել հայդատականության օրակարգը, շատ դժվար է, երբ որ գալ 20 տարի հետո խոսել, ասել, գիտեք ինչ կա, բացառակությունը կամ նույնի քաղաքական էլիտան ինչի այդպես չի մտածել։ Վերցրեք, օրինակ 98 թվականի դաշնակցության բանաձևն է ընդհանուր ժողովի, երբ որ իրենք ներկայացնում են, թե ինչ կարծիք ունեն հարցերի վերաբերյալ, այնտեղ Արցախի հարցի վերաբերյալ շատ հստակ գրված է, որ դա հայդատի մի մասն է, եւ այնտեղ թվարկվում է, թե հայդատը ինչն է, Ջավախ եւ այլն, Արևմտյան Հայաստան եւ այլն։ Այսինքն, եթե դու Արցախի եւ գրաված տարածքների վերաբերյալ այդ պատկերացումն ես դնում, ոչ թե բացատրում ես հասարակությանը, թե բայց Քոչարյան հարցը վերցրել է դաշնակցության այդ մոտեցումը։ Իհարկե, իսկ չվերցրեց այդ մոտեցումը։ Հետագայում նույն ցեղասպանության միջազգային ճանաչման թեմայի շրջանակում ինչ քաղաքականություն վարվեց։ Հայաստանը պահանջատիրական քաղաքականություններ վարում ներսում, բայց դրա հետ միասին բավականին աճպարար էր գործում միջազգային ասպարեզում Թուրքիայից պահանջներ չներկայացնելով։ Սա էլ շատ հետաքրքիր է։ Հիմա ուզում ճշտել, դուրս է այդպես ինչ էին ներսում միգուցե։ Չէ, տեսեք, օրինակներով կա, բոլոր ամեն ցեղասպանության տարելիցին երկրի ներսում հոխորտալից ելույթներ էին հնչում, Վիլսոն իրավարարվել ջրի վրա հղումներ արվում ուղակի կամ անուղակի, սակայն միանգամից հարցազրույց էր տրվում միջազգային բարձր հեղինակավոր լրատվամիջոցներից մեկին եւ հստակ ասվում էր, որ Հայաստանը Թուրքիայից պահանջներ չունի։ Դա սարվում էր հստակ նպատակով։ Երկրի ներսում ձևավորվում էր համապատասխան մթնոլորտ, տրամադրություն, հոգեբանություն, իսկ միջազգային ասպարեզում փորձ էր արվում մաքսիմալ անաղմուկ դանել եւ խնդիրներ չստեղծել Հայաստանին։ Պարոն Սեփյան, ես ուղղակի չեմ հասկանում, ոնց կարելի է 98 թվականին վերաբերալ ունենալ 180 աստիճան այսքան տարբեր մոտեցում։ Տեսեք, Իշխան Սաղաթելյանը բազմիցս նշել է դեմոսյան առաջնորդներից Իշխան Սաղաթելյանը, որ 98 թվականի իշխանափոխությունը խաղաղություն է բերել Հայաստանին, 98 թվականի իշխանափոխության առաջ քաշած թեզերը փաստորեն հաղթական են դուրս եկել եւ ապահովել են Արցախի գոյությունը, Հայաստանի եւ Արցախի միությունը, իսկ դուք ինչպես ձեր հետազոտության մեջ, այնպես էլ հիմա
Բոլորովին այլ կողմից են գալիս եւ ասում եք, որ աղետի հիմքերը այդտեղ են դրվել։ Այսպեսի իրարամերժ մոտեցումը ոնց են հնարավոր։ Ես իմ բանի վերաբերյալ։ Տեսեք, ես իմ հետազոտության մեջ փաստարկել եմ, ես ցույց եմ տվել յուրաքանչյուր իշխանության կամ փաստարկում։ Ես շարունակեմ։ Փաստարկելու առմոժ թե հակադարձելու մասն եմ խոսում, այլ փաստարկելու, դա մեկ։ Երկրորդը խաղաղություն են բերել, իսկ ինչ էր 2016 թվականի ապրիլյան պատերազմը։ Սա խաղաղություն չի։ Ես չեմ ուզում խորանալ, թե ինչ քարոշություն տարվեց, թե այդ պատերազմը մենք հաղթեցինք կամ չհաղթեցինք, թե Ադրբեջան էքսպերիմենտ էր անում, թե ինչ էր անում։ Դրա մասին ես ընդհանրապես չեմ ուզում մախոսել, դա դիլետան զրույց կլինի, բայց փաստը այդ կառավարման ժամանակաշրջանում, երբ որ 2016 թվականի փետրվարին սահմանադրական փոփոխությունները անելուց հետո Սերժ Սարգսյանը հավաքել էր ամբողջ քաղաքական ու պետական էլիտային ու խոսում էր, որ Հայաստանը այլևս մտնում է նոր փուլ, եւ այդ փուլի մեջ հստակ նշում էր, որ մենք պիտի կենտրոնանանք մեր ներքին խնդիրների վրա, արտաքին խնդիրների հետ ընդհանրապես գործ չունենք, եւ ավելին ասում էր, որ մեր արևելքում եւ արևմուտքում ճահիճներ են, նկատի ունենալով Ադրբեջանը եւ Թուրքիան, եւ մենք հարմարվել ենք այս իրավիճակին եւ պիտի այսպես ապրենք։ Դրանից երկու ամիս հետո պայթում է ապրիլյան պատերազմը։ Հիմա փաստ է, ապրիլյան պատերազմը խաղաղություն չէ, ոչ մի կատեգորիայով, ինչ քաղաքական մեկնաբան ուզում եք բերեք, Իշխան Սաղաթելյանից մինչև Մաքս Վեբեր, չի կարող համոզել, որ ապրիլյան պատերազմը, այո, չի կարող համոզել, որ ապրիլյան պատերազմը կապիտուլացիայալ չէ ապրիլյան պատերազմը։ Ապրիլյան պատերազմը, եթե վերադառնանք ձեր ամենասկզբի հարցին, նախահիմքն էր նրա, ինչ որ հետո տեղը պիտի ունենար։ Առաջին, ապրիլյան պատերազմը մենք տարածքային կորուստներ ունեցել ենք։ Սա եւս փաստ է, այստեղ չեն կարող վիճել։ Երկրորդ, ապրիլյան պատերազմը կանգնեցվել է ըստ ժամանակի գործիչների, Սերժ Սարգսյանը ընդունել, Հայաստանի եւ Ադրբեջանի գլխավոր շտաբների, պետերի բանակցությունների արդյունքում Մոսկվայում, հիշում եք։ Այդ պարագայում, հա ոնց որ։ Կարևոր չի։ Ուրեր Ղարաբաղի պաշտպանության նախարարը։ Այս հարցերն, որոնք մոնց մասին այդ հանրահավաքներում բարձրաձայնելու չի էլի, այհենց էտա մեր ցավը, որ մենք այսպիսի հարցերով հանրային քաղաքական դիսկուրսներ ունենալու փոխարեն հանրահավաքում մեկը կբարձրանա մի ազգապաշտ ինչ որ հայտարարություն կանի, ու մենք դա կվերացնենք որպես հակապաստակ։ Հակապաստակ չի, ցավում եմ, ես շատ կուզենայի անկեղծ ասած այդ իմ հոդվածին ունենալ հստակ համակարգված փաստարկներով արձագանք եւ պատասխան։ Եվ հետակնկալիքով էլ գրել եք, որ բանավեճ ցավալ։ Այո, ես ցավալ բանավեճ։ Դժբախտաբար Հայաստանում բանավեճ չի լինում, Հայաստանում լինում է կամ մենախոսություն, կամ բազմախոսություն։ Պարոն Սեփան, մասը զիջել եւ պայել մյուս մասը, այս սկզբունքը, որ դուք ասացիք, եւ նախորդ դարաշրջանին եւ հիմա մենք մերժել ենք այս սկզբունքը եւ ամբողջն են կորցրել։ Հիմա այս պայդրությամբ այդ սկզբունքը արտիական է։ Ուզում արձանագրենք, որ սկզբունքը չպիտի լինի ինքնանպատակ։ Այսինքն մենք չպիտի ֆիքսենք, որ մենք ելնում ենք այդ ելակետից, որ մասը իջենք ամբողջը պահենք նախկինում, ներկայում կամ ապագայում։ Այլ հասկանանք այդ ժամանակահատվածում պատմական այդ սկզբունքն աշխատում է, թե չի աշխատում։ Հիմա եթե մենք ունենք հսկայական ռեսուրսներ, ծովից ծով Հայաստան, մասը իջելու մասին չենք խոսելու, կամ կհասկանալու ենք այդ մասը ինչ ենք զիջում, կամ կարող է ուրիշն է զիջում մեզ համար, այսինքն սկզբունք չի կարող ինքնանպատակ լինել։ Եթե գնում ենք 20 թվականին, այո, մասը զիջելը բանել չկար, ընդհանրապես պետք էր նստել խոսել ռուսների եւ թուրքերի հետ, դա տեղի չունեցավ։ Սևրից հրաժարվել, մոնե կարծը բանը պահել։ Սևրից հրաժարվելու հարցը չկար, Սևրը որպես այդպեսի մեր ռեգիոնում չի եղել քաղաքական օրակարգի մաս։ Տեսեք, հիմա էլ ասում ենք 7 շրջաններից հրաժարվում ենք, պահում ենք Արցախը, բայց հիմա հրաժարվելու ինչ ունենք մենք։ Այդ սկզբունքը հիմա կարող է աշխատել։ Դե ասացի, հիմա ամեն հարց ունի իր սկզբունքը, հիմա պիտի հասկանաս դու հիմա ինչ ունես հրաժարվելու, կամ հրաժարվելու ռեսուրս ունես թե չունես։ Ինչ ունես, որ ինչից հրաժարվես։ Այսինքն այն ժամանակ ինչ որ բան ունեիր, հրաժարվելու բան ունեիր։ Ու ի վերջո ես երկրորդ անգամ ուզում ասել, հա, չպիտի ինքնանպատակները 5 տարածքից հրաժարվելը կամ 7 տարածքից հրաժարվելը, դա չէր հարցը։ Ի վերջո նաև մի ուրիշ բան էլ կար, որ ժամանակի քաղաքական էլիտան դժբախտաբար մանրամասն չխոսեց դրա մասին։ Օրինակ մեզանում անկալում կար, որ Ղարաբաղի կողմից տիրապետվող 5 կամ 7 տարածքները համարժեք էին Ղարաբաղի անկախությանը։ Այս անկալումը կար, այսինքն ասում էին Ղարաբաղի տարածքները կզիջենք միայն այն պարագայում, էլ միջազգային առողջանային ասում ներսում չէին խոսում։ Կզիջենք միայն այն պարագայում, եթե Ղարաբաղը ստանա հստակ անկախություն կամ կարգավիճակ։ Մեր քաղաքական էլիտան դժբախտաբար չկարողացավ ֆիքսել այս հարցը, որ Ղարաբաղի 7 տարածքների եւ Ղարաբաղի անկախության կարգավիճակների գները բացարձակ տարբեր են։
Այդ 7 տարածքների գինը ոչ թե Ղարաբաղի անկախությունն էր, այլ Ղարաբաղի հակամարտության լիիրավ կոմ լինելու եւ Ադրբեջանին երրակոմ փաստաթուղթ ստորագրելու գինն էր, ոչ թե անկախության։ Եմ գուցե գոյության գինն էր։ Մանիպուլյացիաների առիթ դարձավ այդը։ Եմ գուցե գոյության գինն էր։ Այդ թվում թերևս, իհարկե։ Որպես վարչակահաղական միավոր Այո, նայեք, դա էլ չբացատրվեց, ախր չպատմվեց ժողովրդին, էլի, մարդիկ չիմացան, ոչ միտեղ չկարդացին դա։ Ով պետք է պատմեր։ Քաղաքական էլիտան պիտի պատմի, ով պիտի պատմի, համասարանները պիտի պատմեն, դպրոցները պիտի պատմեն, ով պիտի պատմեն։ Պատմեն, բա ոնց։ Դե չեն պատմում։ Ասեք։ Չէ, մի տեսեք, այդ մեր հասարակությունը չհասկացավ այդ 7 տարածքների գինը որն է։ Մեր 7 տարածքների գինը իրականում այն էր, որ Ադրբեջանը ստիպված եղավ առաջին ընդունելու Ղարաբաղին որպես հակամարտության լիիրավ կողմ, ավելին կնքեց զինադադարի փաստաթուղթ, որտեղ ստորագրեց Ադրբեջանի Ղարաբաղի պաշտպանության բանակի ժամանատարը, սրանք այդ գնգներն էին, այդ համաձայնությունները 7 տարածքների կամ 5 տարածքների, այն ժամանակ ամբողջ Լաչինը նույնիսկ մնում էր Հայաստանին, 5 տարածքների վերադարձի արդյունքում կնքվելու էր համապատասխան խաղաղության պայմանագիր, որտեղ 3 կողմներն էր կստորագրել, այսինքն Ադրբեջանը ընդունելու էր, որ Ղարաբաղը իր հետ ստորագրում է խաղաղության պայմանագիր։ Սա արդեն փաստացի անջատում էր։ Իսկ մի բան էլ ասեմ, մեր հասարակությունը էլի դժվար, հասարակություն չէ, սխալ ենք ասում, քաղաքական էլիտայի մասին պիտի խոսենք, որովհետև քաղաքական էլիտան չէ, հասարակական քաղաքական էլիտան, հա, այս բաները պիտի քաղաքական հասարակական էլիտան հասկանա, որ հետո գնա բացատրի մարդկանց։ Բուն ժողովրդի կարծիքի մասով։ Չէ, պիտի ասես ժողովրդին, ժողովրդը ընդամենը նայում է իր էլիտան ինչ է խոսում, եւ հիմնական դոմինանտ երկչախմբի կողմն է կանգնումեց հաշվով շատ հաճախ, հատկապես եթե այդ երկչախմբը եթե ամեն օր մտնում է մարդկանց տներ համացանցային ալիքներով, ֆեյքերով, չգիտեմ, նույնիսկ մաներով, հեռուստացույցներով։ Բայց ամեն դեպքում մենք ժողովրդի մեծամասնության կարծիքը այս հարցի վերաբերյալ չենք հարցրել։ Այո, իհարկե, ես համաձայն եմ դրա հետ, ես հաճախ եմ մտածել այդ հարցի շուրջ, թե արդյոք 98-ին պիտի իշխանություն չգնար հանրաքվեի, արդյոք 2018-ից հետո եղափոխությունից հետո իշխանությունը պիտի ես հարցով չգնար հանրաքվեի, կամ նույնիսկ այսօր Ադրբեջանի հետ համաձայնագիր կնքելուց առաջ, ուզա պետք է գնալ հանրաքվեի։ Հաճախ մեր ժողովրդին այդ պիտակն են դակում ոչ մի թիզական։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ պետք է խոսքը գնա կոնկրետ քաղաքական էլիտայի մասին։ Մարդկանց կարծիքը մենք չենք էլ լսել։ Չէ, ընդհանրապես չենք լսել։ Իհարկե, գոյություն են որոշակի հարցումներ, որտեղ որոշ պատկեր դու տեսնում ես, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ այդ հարցումներում շատ հաճախ կարող է հարց տվող այնպեսի մանիպուլյատիվ ձևով ձևակերպել այդ հարցը, որ մարդը չկարողանա պատասխանի, կամ առնվազն մենք թղթի վրա այդ պատասխանի իրականությունը եւ իրողությունը։ Կամ վախենա պատասխանի։ Դե նաեւ ասում եք, պատերազմը ինչ փոխեց, պատերազմը մի քիչ ավելի կոնսերվացրեց մեր հասարակությանը, տեղից էլ կոնսերվացած էինք, մի քիչ ավելի կոնսերվացած։ Իսկ կարող է հիմա էլ ավելի մեր բարյալքեց մարդկանց, որ արդեն երկիրը պաշտպանելու ցանկությունն էլ վերացած լինի։ Չէ, չէի ասի այդպես, բարյալքում մի քիչ ավելի խիստ է ձևակերպում է, դա թող գրականագետները կամ գեղարվեստական գրականության հեղինակները այդ ձևակերպումը տան, մենք գոնե մեր մասնագիտության բերումով ավելի շատ փաստական տերմիններին, հա, պիտի ուշադրություն դարձնենք ու դրանցով խոսենք, ոչ թե բարոյալեքից, ասացի, ավելի շատ կոնսերվացրեց մեր հասարակությանը, ավելի շատ մարդիկ սկսեցին մի ուրիշ հարցել եղավ, էլի ահագին մի վեր կոտրվեցին, չգիտեմ, որ հեսա Ռուսաստանը մեզ կգակփրկի, Արևմուտքը մեզ կգակփրկի, մեր բանակը տարածաշրջանի Սերսարքսյանն ինչ էր ասում, անվտանգության երաշխավորն է։ Այսինքն այս տեսակի մի փոքր միանգամից փլուզվեցին, դուք պատկերացնում եք անհատական մակարդակում, եթե մարդ ու կյանքում միանգամից, մի ամսվա մեջ, երկու ամսվա մեջ փլվում են իր շուրջ ձևավորված ամբողջ իրականությունը եւ դրանով պայմանավորված նաեւ իր պատկերացումն այդ իրականության մասին։ Այդ մարդ ու հոգեբանական վիճակը մտ պատկերացնենք, ու հետո հասկանանք, թե մեր հասարակությունը ինչ հոգեբանական վիճակում է։ Բայց միֆի փոխարինել է մյուս միֆը։ Այդ ամեն ինչը փլվեց ոչ թե նրա համար, որ սխալ էր կամ միֆ էր, այլ որովհետև փլվեց, որովհետև եկավ փլողը, Նիկոլ Փաշինյանը։ Տեսեք, ճիշտ ասացի, կարդարացումը։ Ճիշտն ասած, եթե մարդիկ, նախ ես այդ ընտրությունները իրականում 21 թվականի հստակ ցույց տվեցին, որ այդ միֆը չի աշխատում։ Դա էս էլ փաստական արձանագրումա դրանից բխող մնացած հանգամանքներով։ Երկրորդ հարցն էլ է գալիս, այն շրջանակներն, ովքեր ասում են, որ Նիկոլ Փաշինյանն եկավ փլեց, Նիկոլ Փաշինյանին դնում են գերմարտու տեղ։ Անհնար է, բանավանդ անընդհատ խոսում են, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանը մենակ է իշխում եւ այլն, այսպիսի բաներ են ասում։ Հիմա ստացվում է, որ մի մարդ կարող է մենակ իշխել ամբողջ երկրում, այդ ինչ պետություն ես դու սարքել 20 տարի, եթե մի հոգի կարող է գալ մենակ իշխել, երիկ չի, մի հատ էլ այդ մենակով ամեն ինչ քանդել, բա ուր է քո ռազմական ղեկավարությունը,
ura cu amvatangain structura nere. Ba, e stăcțeles. Normal, pe tot ce mi-a cel nahagan, mi-a fost Donald Trump, dar ce-am nahaga. DOJ, din arta de ce-am nahagat, FBI, recavare, ugaki confruntația imediat cu Trump. Trump a cer caruan, mi-a smart ca să-și catanchi să haneș. Ba, e scorac și ce America e tam matele. Ce, ba, e să hosumesc, du, ha, uciune stăcțe, du, întâi pe tot ce-am stăcțe, las mine, mi-a cândit pe tot ce-am stăcțe, mi-a cândit candele. Ba, e strama banuțeam. Du, e stăcțele smine, reaș cu pe tot ce-am, ameni ce aș hatoh. E paragai în vânța mea, martet, ameni ce candele. Izguțe, paceară, hențena, vor du, întâna pe spai tot ce-am, ce stăcțe. Întâna pe spai ca în institut, quasi institut, ne-i masin, mi-a gurt un eng. Hartzrec, ți-am cățat martu, pe ta ca nici vor. Ali cum aș hatoh? Fel pe tot ce-am cale, am imat. Du, ca aș hatoh, pe tot ce-am, mi-aș mec, inci vicea, chiar, hat ca pe scuz. Mai viciac nu-l viciac, cer? Ce? Bine, caravar, ahar, ghide, inci când tirca. El fost structura nergoiuțiun ciunen, amenici pilota în caravar m-am vrea, et pe asta în care am mai vorbit pe fail pe tu. Ce, este te va chiar mai ce am mai zis. Vint, pe noi ca ca ghitucian, meci ca un patma, patma ghitucian meci, coisiunen, et ban ce, fragile pe tu ciuner, e fail state ne rab. Ca vervați pe tuțiuner. Hai să ne ierevite voci mea că piti avanez, voci miuse. Mai cu zmem naiv nu și angama ca și fiarne. Mai aș calea grea candir că mai are vanderi ov linele ha, Luxemburg nu belgian ce mai are vanderi. Inaz necărtum ne retarați așa geana în problemele miați al nahangnerii mei het. Iranii, arabeduțiunerii, te sunt când se masumet. Merzavul are vel chir, era ca catsan, catiun, nalov, e vailen. Meng, ce masi, la vice acum, meng, baiți, e nici vor ca o linel. Ես հաստատ ասում եմ, որ հետ այդ աստիճանի էլ չեք։ Քանի որ տրամաբանորեն եկանք հասանք հարևանների թեմային, հենց դրա մասին ուզում եմ խոսենք։ Հայաստանը բավականին բարդ չվախենանք այդ բարձ թշնամական հարաբերություններ ունի եկամս Թուրքիայի, Ադրբեջանի, հեշտ չեն հարաբերություններ նաև Ռուսաստանի հետ։ Տարածաշրջանում որպես գործոն ակտիվացել է Եվրամիությունը, Միացյալ Նահանգները։ Հիմա ես խճճված իրականությունում հաճախ գլուխ չենք անում, թե որ ուղղությամբ պետք է գնանք, որ ուղղությամբ գանք եւ ի վերջո որ ճամբարում հայտնվենք։ Երբ որ մենք նորմալ պայտություն ունենայինք, որոշակյորեն այդ ռիսկերը բնականաբար նվազած կլինեին, բայց հանուն արդարությամբ պիտի ասենք, որ հիմա աշխարհակարգի այս կոպիտ բառով ասած փլուզման պայմաններում, իսկ ներկայումս աշխարհակարգը առնվազն ետ պատերազմյան շրջանում եւ ետ սովետական շրջանի աշխարհակարգը չկա։ Հիմա մեծ հաշվով այն ինչ որ կար 2010-ական թվականներին մերձավոր արևելքում այդ կառավարելի քաոսը, հիմա այդ կառավարելի քաոսը իր մետաստազները տվեց ու կարծես դարձել է աշխարհի նորմը կարգը։ Եվ դա շատ ցավալի բան է, այսինքն այդ կառավարելի քաոսին դու պիտի մոտենայիր առավելագույնս պատրաստված։ Բայց ինչպես ասացի, մեր քաղաքական էլիտան տասնամյակներով զբաղվել է գութան փառատոններով, զուռնադհոլով, շուրջ բարերով արագացի շուրջ, առանց մտածելու այս հարցերի վերաբերյալ։ Եվ հիմա եկել ենք մի իրավիճակում, երբ որ մենք փաստացի անպատրաստ ենք փլուզվող աշխարհակարգին կամ առնվազն տրանսֆորմացվող աշխարհակարգին։ Եվ այս պայմաններում, երբ որ մենք անպատրաստ ենք եւ չկան հստակ խաղի կանոններ, չկա դասագրքային օրինակ, ինչ պիտի անես, ասել թե մենք որ ուղղությամբ պիտի գնանք, դրա համար մեծ համարձակություն է պետք, եթե խոսում ենք բելուցական շրջանակների տեսանկյունից, փորձագիտական շրջանակներից։ Իսկ հստակ հիմա դիրքորոշում հայտնողներ կան, մի կողմից ասում են Ռուսաստանը սպառնում է Հայաստանի գոյությանը եւ ընդհանրապես բոլոր դժբախտությունների ետևում կանգնածը Ռուսաստանը, եւ անհրաժեշտ է վերցնել պրոարեմտյան օրենտացիա եւ դուրս գալ հապկից, խզել Ռուսաստանի հետ այդ կապերը, մտնել ՆԱՏՕ, Չինը մեզ երևի ծառի հեղացրեցի, մյուս կողմից էլ ասում են ավելի զուսպ դիրքորոշմամբ են հանդես գալի, որ ասում են պետք է շտապեր, բայց պետք է բոլորի հետ համասարաչափ համագործակցել, դուք ինչ եք կարծում։ Որ պիտի բոլորի հետ համասարաչափ համագործակցես, ես էստեղ երևի թե չեմ վիճի, ընդհանրապես նորմալ մարդը դժվար թե դրա վիճի։ Ինչ վերաբերում է հստակ վերջնական կողմնորոշումներ ընտրելուն, գիտեք, զգացմունքային առումով, երբ որ անընդհատ նույն պրոբլեմների մեջ ես, ինչ որ մի պահի կարող է զզվել, ասել դե զզվեցինք, ինչ որ մի բան անենք, ավարտվի գնա, բայց դժբախտաբար չի ավարտվելու, ասացի, ոչ թե չի ավարտվելու մեզ, մեր պատճառով կամ մեզ համար, այլ որովհետև աշխարհակարգը այս պահին այդպիսին է։ Այս տուրբուլենտային փուլը, թեպե տուրբուլենտությունից արդեն անցել ենք անդին, հա, այս իրավիճակը չի փոխվելու առնվազն որոշ ժամանակ, առնվազն մինչև ուկրաինական ճգնաժամը։ Հայաստանի գործանը մտնանք սպառնում, հա։ Բնականաբար սպառնում։ Որ կողմից։ Բոլոր կողմերից։
Հայաստանի գույությանը, բոլոր պետություններին դա գույությանը պետք է սպառնում, դա նկատի ունեմ նաև ատոմային հնարավոր ճգնաժամը, որ կարող է աշխարհում լինել, իսկապես աշխարհը, տեսեք, լիդերները եւ մեծ դերությունները արդեն խոսում են այդ Արմագեդոնի մասին, սա շատ մտահոգիչ տենդենց է, հա, նախկինում այդ թեմայով առանձնապես շատ չէին խոսում, կամ եթե խոսում էին, միայն Հյուսային Կորեայի մասով կարող էին խոսել, իսկ հիմա արդեն ռացիոնալ դերակատարների մասին, ես չգիտեմ, ես խոսում եմ նրա մասին, ինչ որ կա արդեն հանրային դիսկուրսում, մի քանի տարի առաջ չկար այդ թեման հանրային դիսկուրսում, հիմա այդ հանրային դիսկուրսում կա, նկատի ունենալով նաև խոշոր վերլուծական կենտրոնները այդ մասին հոդվածներ են գրում եւ այլն, հա, հետեւաբար ասել, որ բնականաբար Հայաստանի գույությանը հատկապես վնաս կարող է լինել, որովհետեւ մեր ողերիմ հարևանները առնվազն դժբախտաբար խաղաղություն չեն ցանկանում։ Սա ամենացավալի արձանագրումն էր, որ մենք պատերազմից հետո ունենք, այսինքն ադրբեջանական իշխանությունը ակնհայտորեն հաշվարկել է, ես այդպես եմ կարծում, որ իրեն խաղաղություն պետք չի։ Դուք հաճախ չեք գրում, բայց երբ որ գրում եք, ես նկատել եմ ձեր տեքստերին, որ դուք հատկապես կարողանում եք Թուրքիայի հետ մեր երկխոսությունը։ Թուրքիայի հետ մենք երկխոսությունը ի սկզբանե էր մեզ համար ազգային անվտանգության հարց։ Եթե մեզ հաջողված լիներ ժամանակին Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորել, հիմա էականորեն մեր վիճակը կրկին ավելի լավ կլիներ։ Ոնց է պետք է հաջողվել, եթե կարգավորումը արկախված է Ղարաբաղի հարցից։ Ուրեմն պետք է գնալ Ղարաբաղի հարցի կարգավորման։ Այդտեղ առանձնապես գիտեք ինչ բան չէ, էլի թեորեմ չի, որ չենք կարող լուծել, շատ պարզ բաներ էին։ Մի այսպեսին միգուցե նաև հարցնամ։ Ինչու հայ ժողովուրդը այսպես հավաքական վերցնենք, չի կարողանում ֆունդամենտալ որոշումներ կայացնել։ Ախր հայ ժողովուրդը ինչի պիտի այդ որոշումները կայացնի։ Քաղաքական էլիտան, հայ։ Հայ քաղաքական էլիտան պիտի խոսել, քանդել այդ քաղաքական էլիտան, ինչ թելերի արդյունքում կարվեց, հա, ինչ էլիտա ձևավորվեց, ինչի արդյունքում ստացվեց այդ էլիտան։ Իսկ էլիտան որոշումներ չկայացնելու հարցում ըստ էության այսպեսի մի բան կա, որոշումում չկայացնելը ինքնին որոշում կայացնել է, կախված արդեն ինչ որոշում ես կայացում։ Հիմա մեր քաղաքական էլիտան 98-ին ելակետ վերցրեց այն գաղափարախոսությունը, որ հիմա մենք չենք զիջում եւ կզիջենք այն ժամանակ, երբ որ ստիպված կլինենք։ Սա, գիտեք ինչ է, այո, պատասխանատվություն չստանձնելու հստակ միտում է, որովհետեւ հիմա չենք զիջում, կհասնի բանը նրան, այդ ժամանակ կզիջենք։ Այստեղ հարց էր առաջանում, որտեղ պիտի հասնի։ Այսինքն որ կետին ենք հասկանալու, որ այդ պահին պիտի զիջենք, որովհետեւ դրանից հետո արդեն զիջելու բան չենք ունենալու, կամ էլ արդեն զիջելը ոչ մեկ չի հարցնելու ինձ զիջում ես թե չես։ Հիմա այս պայտրությամբ մենք որոշում կայացնելու խնդիր ունենք, այդպեսի հարցնուր ես մեր արջև դրած, որովհետեւ հետո կարա 10 տարի հետո պարզվի, որ մենք հիմա պետք է կարևոր որոշում կայացնենք, բայց չենք կայացրել։ Ես այդ հարցին պատասխանելու համար պիտի որոշակի խորհրդապահական տեղեկատվության տիրապետեմ եւ վստահ ասելու համար։ Այսինքն կարող եմ մաքսիմում ենթադրություններ անել, բայց դա ասացի կլինի բավական դիլեմատիկ։ Որովհետեւ եթե ոչ քաղաքական, ապա հասարակական էլիտայից հարցած մենք մտնում ենք։ Եվ մեզնից էլ այդ պատասխանատվությունը գալիս ձեզնից էլ։ Ես ասացի, առաջինարդին որոշակի ինֆորմացիա պիտի ունենաս, ասելու, որ հենց հիմա պիտի որոշում կայացնես։ Ես պատերազմից հետո կարծում էի, որ մենք պիտի այնուամենայնիվ ընդհանրաց նախաձեռնողական նույնիսկ քայլեր անեինք Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի ուղղությամբ։ Ավելին, ես կարծում եմ, որ մենք դրա համար նաև պետք է ոչ միայն Հայաստանում, այլև համաշխարհային մակարդակով հստակ տեղեկատվական ֆոն ապահովենք, որովհետև Ադրբեջանը ունի տասնամյակներով ձևավորված ինստիտուտներ, մեխանիզմներ, որ կարողանում է աշխատել Եվրոպայում, կարողանում է աշխատել, այո, կարող է աշխատել Եվրոպայում, եթե Ադրբեջանի ռեսուրսները թույլ համարենք, Ադրբեջանն ունի Թուրքիայի նման հզորագույն դաշնակից, որ մենք չունենք։ Այլ չեմ ասում, որ Ադրբեջանը օպերացիոն մակարդակում շատ լավ աշխատում է Ռուսաստանը։ Կայացած պետություն, հա, Ադրբեջանը։ Չէ, իհարկե, ինչպես կարելի է ասելով չի։ Չէ, ես այն մեակուլպայի մեջ մի կատակ կա, չէ՞, որ ասում եմ վրացների նման էր մի ժողովուրդ ուկեք, այդ ճիշտ չի ասել մեր նման կամ տարբեր են, իրականում այստեղ մի ուրիշ նրբություն էլ կա, եթե նայենք մեր տարածաշրջանին, առնվազն մեզ այդ հակամարտող պետություններին, նկատի ունեմ Թուրքիային, Ադրբեջանին և նաև տարածաշրջանային այս պայդրությամբ գոնե հեգեմոն Ռուսաստանին, այս բոլոր երկրներում 5-10 տարի հետո առաջանալու է իշխանության ճգնաժամ։ Եթե Թուրքիան կարողանա նույնիսկ ավելի շուտ սկսել այդ process-ը, այսինքն այնտեղ իշխանությունները արդեն տարիքով են, ծեր են, իշխանության փոխանցման խնդիր է առաջանալու, եւ գիտեք, որ բոլոր երկրներում էլ իշխանության փոխանցումը բացարձակ բարդ process է, նույնիսկ Միացյալ Նահանգներում Տրամփից հետո տեսակ ինչ դարձավ, այսինքն ինստիտուտները կային, բայց էլի problematic էր։ Նույնիսկ Միացյալ Նահանգներում
Այդ նույնիսկ միացյալ նահանգներում։ Իսկ ես տարածաշրջանում հատկապես լինելու այդ պրոբլեմը, մեզանում մենք այս առումով հեռանկարային տեսանկյունից, որ նայենք, որոշակյորեն շահացինք, որովհետև մեզ մոտ այժմ տեղի ունեցավ առնվազն հեղափոխությունից հետո քաղաքական սերնդափոխություն, եկել է նոր ժամանակ, նոր սերունդ, հա, 30 տարեկանների, 40 տարեկանների, և 10-15 տարի հետո իրանք ավելի պատրաստ են լինելու պետական կառավարմանը։ Ադրբեջանում 10-15 տարի հետո, 5-10 տարի հետո գալու է տրանսֆորմացիայի փուլ, իսկ Ալևը դեռևս այնտեղ բացարձակ դերակատար է, Ռուսաստանն էլ, Պուտինն է բացարձակ դերակատար։ Այսինքն հեռանկարային առումով մենք չեմ ասում շահած կարող ենք դուրս գալ, կարող է ընդհանրապես չհասցնենք էլ 15 տարուն աշխարհը չհասցնի, աստված չունի։ Բայց եթե նայենք այս տրամաբանության, որ պատմությունը զարգանում է, կյանքը զարգանում է, պետությունը կյանք չի ընդհատվում, անդած սերնդափոխությունը նոր լիցք է տալիս այդ պետություններին, այս տրամաբանությամբ 10-15 տարի հետո մենք կարող ենք լինել անհամեմատ ավելի շահեկան վիճակում, հաշվի առնելով մեր հնարավորությունները և մեր պատրաստվածությունը։ Այս պատմությունների պատմության ժամանակաշրջանում տարբեր, հա, լինում է այդպիսի բաներ։ Մեզ մոտ եղավ 88-90 թվականներին, երբ որ Ադրբեջանում ծանր կոմունիստական ռեժիմ էր նստած, մեզ մոտ եկավ այդ քաղաքական մտքի տեխնոլոգիան, փոխվեց Ղարաբաղ կոմիտեն, հա, իրենք քաղաքական մտքի տեխնոլոգիայի կրողներ էին, նոր բան բերեցին, ու պետությունը տեխնոլոգիայի, իր քաղաքական տեխնոլոգիայի շնորհիվ կարողացավ անգամ նորմալ պատերազմ վարել ու հաղթել իրանից մի քանի անգամ ռեսուրսային ուժեղ Ադրբեջանին։ Հետևաբար այդ պատմության վերջը չազդարարենք, էլի Ֆուկույամայի պես։ Շնորհակալ եմ, պան Հովսեփյան, իսկապես լավ զրույց ստացվեց, հանդիպենք մոտ ապագայում։ Շնորհակալ եմ, մերսի։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր փոխվարչապետի նախկին մամուլի խոսնակ, քաղաքական վելուծաբան Նժդե Հովսեփյանը, առողջ եղեք։